Փառատոնի նպատակն է հանրայնացնել հայկական ավանդական հարուստ ու բազմազան խոհանոցը և դրանով նպաստել Լոռու մարզում զբոսաշրջության զարգացմանը։ Փառատոնը նպատակ ունի նպաստել նաև ոչ նյութական ժառանգության պահպանմանը, համայնացնելով հայկական ավանդական հարուստ ու բազմազան խոհանոցը փառատոնի միջոցով և դրանով նպաստել Լոռու մարզում, մասնավորապես Թումանյան խոշորացված համայնքում զբոսաշրջության զարգացմանը։ Փառատոնի օրակարգում ներառված են մշակութային համարներ՝ պար, երգ, դհոլ, պարուսուցում, դուդուկ, շվի և ջութակ, վարպետաց դասեր, ավելուկ ոչ ավանդական ձևով, բույսերի ուսումնասիրություն մանրադիտակով, բույսերի ճիշտ խնամքի կազմակերպման ինտերակտիվ դասընթաց, ժենգյալով հացի պատրաստման վարպետաց դաս, արիշտայի պատրաստման վարպետաց դաս, կավագործություն, բնանկարների ինտերակտիվ դասընթաց, ազգային պարի պարուսուցում, ազգային խաղերի կազմակերպում։ Արշավներ երեք ուղղությամբ։ Փառատոնի առաջարկները բազմազան են, սակայն հիմնական առաջարկը Թումանյան խոշորացված համայնքից հավաքված բույսերից պատրաստված կերակրատեսակների, չորացված ու պահածոյացված բույսերի վաճառքն է, ուտեստի համտես հյուրասիրությունը և վարպետաց դասերը, որպեսզի մի կողմից ցույց տրվի Լոռու բնության բազմազանությունը, մյուս կողմից՝ մարդ-բնություն սերտ կապերը, որ ձևավորվելով ու զարգանալով հարյուրամյակների ընթացքում դարձել են փորձ, հմտություն, գիտելիք ու կենսակերպ։